Հանրապետության նախագահ թե ժաշուն է խոստանում, սակայն շինարարության ոլորտում, որպես ասվածի ապացույց այսօր երկրի ղեկավարը հանդիսավորության բացեց Երևան-Գյումրի միջպետական նշանակություն ունեցող մայրուղու աշտարակի շրջանցիկ ճանապարհի հատվածի Քասախ գետի կամուրջը։ Լավ տրամադրությամբ եմ այստեղ եւ միջև տարվավերջ շատ թեժ աշուն ենք ունենալու կարմիր լենթեր կտրելու առումով։ Կամուրջի շինարարությունը սկսվել է դեռ 1980 թվականին։ Առաջին անգամ 94-ին այն ժամանակավորապես շահագործման հանձնվեց։ Մինչ այսօր միակողմանի երթևեկության համար գործում էր կամուրջի մյուս թևը, եւ միայն լինսի ճանապարհաշինություն ծրագրի շրջանակներում կամուրջը հնարավոր եղավ կառուցել։ Աշխատանքները սկսվեցին 2002 թվականի հունիսին եւ ավարտվեցին ժամկետից 20 օր շուտ։ Օրեր առաջ կամուրջն արդեն փորձարկվել է։ 12 բեռնատարներ յուրաքանչյուրը 25-ից 30 տոննա քաշով 5 կիլոմետր ժամանակ ակուցիամբ մի քանի անգամ երթևեկել են կամուրջի վրայով, ներքևում ունենալով շինարարին, պատվիրատուին ու նախագծողին։ Այսպիսի որակ երբեք չենք ունեցել եւ ճանապարհաշինարության գործում եւ բնակարաշինարար, ընդհանրապես բոլոր ուղղությունները ստանդարտները ուրիշ են եւ համոզված եմ, որ նաեւ սա ոչ միայն այսպես շինարարությունը կոնկրետ օբյեկտների հանձնում է, այլ նաեւ նոր շինարարության վերաբերյալ նոր մոտեցման, այսպես որ թեգրում եղավ Հայաստանում։ Սրանից հետ գնալ չի ստացվում, նույնիսկ ցանկության դեպքում։ Կամուրջի երկարությունը 365 մետր է, բարձրությունը 60, շինարարական աշխատանքների համար ծախսվել է 1.780.000 ամերիկյան դոլար։ Աշտարակի շրջանցիկ ճանապարհ հատվածի Քասախ գետի կամուրջի շինարարությունն իրականացրել են 160 շինարարներ, չհաշված հարակից աշխատողների թիվը։ Կազմակերպչական աշխատանքների այսպես մեթոդիկան, որը մենք կիրառում ենք, եւ ֆինանսավորման մեթոդիկան ենթադրում է, որ ված որակի համար պատասխանատուն շինարարն է, եւ բոլորը գիտեն, որ իրենք իրենց հաշվին ստիպված են լինելու վերանորոգեն կամ ուղղեն այն սխալները, որոնք թույլ են տվել, եւ կարծում եմ սա նաեւ որոշ պես քարքապահություն հաստատեց այս ծավալների, այս շինարարության ծավալների իրականացման ընթացքը։ Այսօր շինարարական աշխատանքների գլխավոր նախապայմանը աշխատանքի որակն է, այն թերևս նպաստի լինսի ծրագրերի շարունակականությանը։ Լինսի հետագա գործունեության հարցն առայժմ հստակ չէ, իսկ մինչ օրս հիմնադրամի տրամադրած միջոցներով Հանրապետությունում 430 կիլոմետր միջպետական նշանակության մայրուղիներ են կառուցվել։ Լինսի ճանապարհաշինություն ծրագրի ավարտը նոյեմբերի 1-ին։